bata serüveni. Հարգելի պարոն վարչապետ կամ հարգելի կամ չգիտեմ անարգի մի խոսքով կառավարության անդամներ, ձեր ենթակայությամբ գտնվող անձանք լավ չեն աշխատում, մենք ձեզ 2 տարի առաջ նամակին դիմում ենք գրել, որ դուք իրազեկված եք, որտեղ բնակվում են մարդիկ, ձեր ստորադասները ձեզ չեն զեկուցել, չեն զեկուցել ձեզ, մենք հանդիպում ենք ունեցել մարզպետի հետ, մեկ է ռեգիոնալ վարչապետի հետ, ես ներկա եմ եղա անձամբ, թուղթը արխիվից հանել են, նոր տեսել են 20 օր առաջ, որ նոր դիմում ունի գրած, այստեղ արդեն 3 տարի է Հարգելի կառավարություն, մարդիկ են բնակվում, երեխայա ծնունդ ունեցել այստեղ արդեն, ի՞նչ մասին է խոսքը, էսի մեր կոպիանա, որն էլ իրանց են կոպիանա, բայց տեղ չի ասել, տեղ չի ասել, տեղ չի ասել կառավարության անդամներ, դեր Եփանից ուրեմն է ֆլագրվել է էսի տարի Պաշտպանության նախարար։ Այդ ժամանակ կանգնել էին դիմում։ Ես սրանց այս բնակիչների, շենքի բնակիչների մեծամասնությանը ծանոթ եմ, գիտեմ դիրքերից, ես ինքս մասնակցել եմ պատերազմի եւ այստեղ առաջնահերթությունը ես դեռ բնակարան չունեմ, պարզապես օբյեկտիվ եմ ուզում այս հարցը մեկնաբանել։ Պարզապես պիտի առաջնահերթությունը տրվեր այս մարդկանց։ Իրենք պիտի վաղուց ստացած լինեին բնակարան։ Որտեւ իրանք կորցրել են առողջությունը, կյանք են դրել։ Նրանք իրանք երեխ քայլել չեն տեսել։ Թե ո՞նց են քայլում այդ երեխեքը։ Իրանք papa ասող իրանք չեն։ Միանգամից եկել են տեսել մեծ երեխեք են։ Հանդ որում կամբուզիա տարած։ Հիմա դուք այստեղ ասում են ուշ պիտի գիրառեն, ինչ ուժի մասնախոսքը, հոմենք սահմանագծում չէ, մեր ճշտամինը, մեր ճշտամինը, սահմանից են կողմ, հա, հետևաբար իմ կարծիքով պիտի ողջամիտ եթե շատ արագ լուծում տալ այս հարցը, ինքս լրագրող եմ։ Չի ակնկալում պատգամավորների կողմից արձագանք, արդեն 4-րդ օրն է, որ այս մարդիկ առանց լույս են մարդիկ առանց լույս են որը որ Արշակ Կարապետյանի ժամանակվանից դեռևս իրենք դիմում են, իսկ այսօր էլ նորից էլի վարչապետին եւ պաշտպանության նախարարին դիմում են նորից հղեր եւ կոնկրետ այստեղ հաշմանդամներ են 5-6 երեխա երեխա ունեցողներն են, զոհվածի ընտանիքներ եւ ամեն դեպքում առաջնահերթությունը սա այն փոքր երկիրն է, էլի ասում եմ, կես ժամում հասնում ես սահման հետ ես գալի մի ժամ, սա այն երկիրն է, որ պիտի մենք վարձիպես ապրենք, մենք այս խնդիրը պիտի չունենայինք, մեր երեխեքը վաղը այս երեխեքին մեկը 5 տղա ունի այստեղ, այս երեխեքին տանելու եք սահման, մեր պատերազմը 30 տարի չի ավարտվել ու չի էլ ավարտվելու, իրենց ծնողները գնում են սահման, հիմա անձրևի մենք ստիպեցինք անմարդկային վերաբերմունքը,
ես մարդկանց հույս չկա։ Պայմանները գոնե տեսել եք, պատուհանել չկա, ցելոֆանա խփած։ Բայց որևէ վիճակ այս որևէ մեկ գերել են, գերել էս շատ։ Որևէ մեկ գերել են։ Ցույց է գերելա, պետությունը գերելա, բայց ժողովուրդը ստեղծում է։ Այդ պետությունը ժողովուրդն է ստեղծել։ Մենք ենք ստեղծել։ Մենք որ ստեղծում ենք պետություն, ուր այս պետությունը պարտավոր է ժողովրդին պահի ու պաշտպանի։ Այս շեգը որ պետությունը ավել է գերելա, հիմա մեր նման ժողովուրդը իր օրական 1000 դրամ դնում է, քարա դնում, որ իր երեխեն հաց ուտի, վարձ չտա։ Այդ պետությունը որ ես եմ ընտրել, այդ պետությունը ինձ պետություն չի, որ իմ լույսը կտրում է իմ վրից։ Ինչ պետություն, որ ես եմ ստեղծել, այս մարդն է ստեղծել, մնացածն են ստեղծել։ Պետությունը հայրենիք իրանք է։ Դե պետությունն է ուսում։ Չէ, չէ, չէ։ Ոչ մեկ չի ասելու։ Ապե բաժնը պետքան է պապիկիրա։ Սա չի կարա։ Ճոշան լավ։ Hadi dur. Şişe de, hadi kaskını. Hadi, hadi. Ne ayak bir vaş. Hele de nesen ayak bir. Gene. Başka tok galisi. Galisi. O. Her tok galisi. Thank you.
Ne bana ki kemeli ya. Evet medya ki var öyle ki kaldı. Ne yapacaksın? Ne kemeli o bak. Kani pistata tan aguma Ari sen çamçan can Ari sen Ari dur sari Ari çamçan Ele şova vurt hey gün etsek ne yo Şi şi Hop hop hop
Ասա սա։ Չի մնա։ Դա։ Հա։ Այսա սա սակը մեջ, սակը։ Ժորտ մեջը պսակ կա, հա։ Այսա, այսա կետակ, պսակ կա։ Հստեղ եք։ Դուք լավն եք։ Ումի ցերը կամ ցենք ստեք։ Ո՞նց է։ Դու լավն ես ախպեր։ Thank you.
Aynen dav. Թարգեք, այդ պաշտպանությունները թարգեք։ Գլուխը փակ փայեք, թող ստեյց ավտո չշտի։ Hola, vamos a la chica.
Soyranın asıl pas morun ikna. Nu yaymar kırçı avton. Çunes ban. Ճամփա դու թող շուտ է թա։ Բացես նա այն դեմը։ Ճամփա։ Բան կան։ Ախպեր ճամփա դու քշի գնա Իրաց ուղի ջերի մեջ եկել են ի՞նչ են անում արա Ինչ ես ա քլորանում Իրաց ուղի ջերի ամեն Գնացել եմ պետության պետական դերում աշխատել ծախսեն որ համալ գնացը դիրաբեր արդեն Yusuf ekle Joe. Hadi. Okeka. Okeka. Ana. Ana ana ara ara ara. Beni Hadi.
աշխատում։ Եթե թողանդեր մեզ եմ թողանդեր։ Մի դովես, ծայրջան։ Մի մեր դա գալիս։ Բայց պրոցի վեր մտ, մանկը։ Պայքը մի ռոպե պայք է սիրտը։ Դե մաթեմ օչա։ Բայց պրոցի չէ, բայց դե մաթեմ օչա, մեզ դի թողա։ Արի, Yeah, I get it.
Charge me.